Պարոն Գրիգորյան, Ռուսաստանը Հայաստանին առաջարկել է միջ գերատեսչական խորհրդակցություններ անցկացնել ՀԱՊԿ-ի հետ կապված մտահոգությունները լուծելու համար, սակայն դեռ պատասխան չի ստացել, հայտարարել է Զախարովան, ինչ պատասխան է ակնկալում և կպատասխանեք, ինչ կպատասխանեք։ Տեղյակ չեմ դրա մասին, որևէ բան չեմ կարող ասել։ Իսկ ՀԱՊԿ-ի հետ կապված դիրքորոշումը ստակություն կա, դուրս են գալիս նույնը։ ՀԱՊԿ-ի հետ մեր դիրքորոշումը երկար ժամանակ է հայտնում ենք։ Մենք ՀԱՊԿ-ից ակնկալում ենք, որպեսզի ՀԱՊԿ-ը ճանաչի իր պատասխանատվության սահմանը, դա է մեր տարածաշրջանում Հայաստանի ճանաչված 20,800 քառակուսի կիլոմետր տարածքը, ինչպես նաև սահմանները, որոնք գոյություն ունեն Ադրբեջանի հետ, Վրաստանի հետ, Իրանի հետ և Թուրքիայի հետ։ Քանի դեռ ՀԱՊԿ-ը չի ճանաչել, այս խնդիրը մնում է օդում և պետք է հասցեագրի ՀԱՊԿ-ը։ Մենք ինչպես ենք իմանում, որ Ադրբեջանը օկուպացրել է ձեր նշած տարածքը, որտեվ սահման գոյություն է և Ալմաթայի հռչակագրով, գիտեք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև ադմինիստրատիվ սահմանը, որը գոյություն է ունեցել խորհրդային միության ժամանակաշրջանում, անկախություն հռչակելուց հետո դարձել է միջպետական սահման։ Այդ սահմանը գոյություն ունի, մենք պետք է գնանք վերարտադրենք այդ սահմանը։ Այդ սահմանը գոյություն ունի Ալմաթայի հռչակագրով։ Այդ սահման, ես ՀԱՊԿ-ում գործընկերն է, ըստ ձեզ, ով է ՀԱՊԿ դաշինքի անդամ առնվազն այս պահին։ Մտածում եք ՀԱՊԿ-ը Հայաստանին պետք է այդ հարցում… Միանշանակը, որ Հայաստանը հանդիսացել է և հանդիսանում է ՀԱՊԿ-ի անդամ, ՀԱՊԿ-ը պետք է հասցեագրի այս հարցը և Հայաստանի և Ադրբեջանի միջև սահման գոյություն ունի։ Պարոն Գրիգորյան, Հայաստանը արդյոք քննարկում է առաջիկայում Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնելու հարցը։ Հայաստանը քննարկում է տարբեր հարցեր, օրակարգում տարբեր հարցեր կան և մենք շարունակելու ենք գոյություն ունեցող բոլոր ուղղությունները և հարցերը քննարկել։ Հասկացա, դրա համար էլ ասում եմ բոլոր հարցերը մեր սեղանին են և քննարկում են։ Հաջորդ հարցը, ես պատասխանեցի։